Միշտորդյունը ներկայացրու։ Ուրեմն միշտորդյունը ներկայացրու։ Ինձ թույլատրել ծանոթանալ դատարանի որոշմանը։ Պարոն Մակինյան, իրավունք չունեք դատարանը։ Որոշումը թույլ տվեք ծանոթանալ։ Թույլ տվեք ծանոթանալ։ Թույլ տվեք, հարգելի դուք իրավունք եք, որոշումը տվեք ծանոթանալ։ Պարոն Մակինյան, անի համանախագահին դատարանի որոշումը ծանոթանալու իրավունքը։ Միշտորդյունը դիք որոշումը ես կայտնեմ, անջատեք։ Տվեք թող ծանոթանալ։ Դուք տվեք թող ծանոթանալ։ Ուրեմն ո՞նց է միա դրել։ Դուք ո՞վ եք, որ ինձ ասեք դրել։ Դուք ո՞վ եք, որ ինձ ասեք դրել։ Դուք ո՞վ եք, որ թաթում եք իշեք, ո՞վ եք ասեմ։ Ուզում եմ միջև խոզակությունը սկսելը, խնդրում եմ ո՞վ եք քրեական դատավարությունը։ Դու որոշումը պիտի դա ծանոթանաս, այս բանը ո՞նց չի կարելի որոշել։ Հարգելի, ի՞նչ է ապա։